Բարև ձեզ, ես Էդգար Միքայելյանն եմ, սովորում եմ քվանտ վարժարանի 5-րդ դասարանում։ Կներկայացնեմ իմ հետազոտական աշխատանքը, որի թեման է ատոմներ և մոլեկուլներ։ Աշխատանքիս ղեկավարն է Բելլա Դավթյանը։ Դեռևս մեր թվակությունից առաջ 300-ական թվականներին հին Հունաստանում փիլիսոփաները գիտեին, որ ցանկացած նյութ կարելի է անհաշիվ անգամ բաժանել մասերի։ Քարը կարելի է փշրել և այն կվերածվի փոշու։ Ջուրը կարելի է շաղտալ և այն կգոլորշիանա, կվերածվի գոլորշու։ Վերջինս բաղկացած է այնպիսի մանր մաստիկներից, որոնց տեսնել անհնար է։ Հույներին հետաքրքրում էր, թե ինչև ինչ աստիճան կարելի է մաստատել նյութը։ Հավանաբար պետք է գոյություն ունենան այնպիսի փոքր մաստիկներ, որոնք ոչ մի ուժով հնարավոր չէ բաժան-բաժան անել։ Թալեսը կարծում էր, որ բոլոր նյութերը կազմված են ջրից։ Էմպոդոկլեսը հավաստիացած էր, որ դրանք բաղկացած են 4 հիմնական տարրերից՝ հողից, ջրից, օդից և կրակից։ Իսկ Արիստոտելը մտածում էր, որ մարմինները կազմված են նույն նյութից, որը կարող է ընդունել տարբեր հատկություններ։ Այդ ոչ նյութական հատկությունները 5 են՝ տաքությունը, սառնությունը, չորությունը, թաչությունը և առարչականը։ Երբ միանում են իրար չորությունն ու սառնությունը, ստացվում է հողը։ Թաթությունը և սառնությունը միանալով տալիս են ջուրը։ Չորությունը և տաքությունը միանալով տալիս են կրակը, իսկ թաթությունը և տաքությունը օդը։ Ինչ գիտենք նյութի կառուցվածքի մասին։ Ըստ Լև Կիպոսի, գոյություն ունի միայն մի տեսակ, և ցանկացած նյութ մաստատվելու դեպքում արդյունքում կստացվի այլևս անմաստատելի մի մասնիկ։ Դեմոկրիտն այդ մասնիկն անվանեց ատոմ։ Դիտելով նա տարբեր երևույթներին, փորձում էր տալ դրանց բացատրությունը։ Ահա օրինակ ջուրը։ Տակացնելիս այն դառնում է անտեսանելի գոլորշի և հեռանում։ Ինչպես կարելի է դա բացատրել։ Պարզ է, որ նրան ներքին կառուցվածքով։ Մտածելով այս մասին, Դեմոկրիտը եկավ այն եզրակացության, որ մարմինները մեզ միայն թվում են հոց, իրականում նրանք կազմված են փոքր մասնիկներից, որոնք ունեն տարբեր ձև և անգամ փոքր են, որ աչքով հնարավոր չէ դրանք տեսնել։ Դրա համար էլ մարմինները մեզ թվում են հոց։ 17-ից 18-րդ դարում ալքիմիկոսների հսկայական ջանքերի շնորհիվ կուտակվեցին բազմաթիվ տեղեկություններ նյութի կառուցվածքի վերաբերյալ։ Բայց նրանց խնդիրը իհարկե դա չէր։ Նրանք ցանկանում էին այլ նյութերից ստանալ ոսկի, բայց դա նրանց այնպես էլ չհաջողվեց։ 18-րդ դարի սկզբում հայտնի էր ընդամենը 15 քիմիական տար, իսկ 19-րդ դարի կեսին արդեն 50 տար։ Ռուս գիտնական Մենդելեևը տվեց քիմիական տարերի պարբերական օրենքը, որի միջոցով ցույց տվեց, թե ինչպես պետք է փնտրել դեռ չհայտնաբերված տարերը։ 20-րդ դարի սկզբում արդեն հայտնագործվել էին բնության մեջ հանդիպող գրեթե բոլոր տարրերը։ Մենք գիտենք, որ նյութը կազմված է ատոմներից, ատոմները տարբեր են։ Բնության մեջ հանդիպում են տարբեր տեսակի ընդամենը 92 ատոմ։ Եվս այժմ եւս ստեղծվել է 28 արհեստական ատոմ։ Ատոմները կազմված են ավելի փոքր տարրական մասնիկներից՝ պրոտոններից, նեյտրոններից և էլեկտրոններից։ Տարբեր ատոմներում այդ մաստիկների քանակը տարբեր է։ Քիմիական տարը կազմված է մի տեսակի ատոմներից։ Բնական է, որ քիմիական տարերի քանակը նույնն է, ինչ ատոմների տեսակների քանակը, այսինքն 92։ Բոլոր տարբեր տարերը տրված են Մենդելեևի պարբերական աղյուսակում։ Ատոմները իրար հետ միանալով կարող են կազմել խմբեր, մոլեկուլներ։ Սակայն նրանք պատահական ձևով չեն կարող իրար միանալ։ Կան օրենքներ, որոնք որոշ տիպի կամ որոշ քանակի ատոմներին արգելում են իրար հետ միանալ, իսկ մյուսները հակառակը թույլ են տալիս։ Օրինակ, թթվածի 1 ատոմը միանում է ջրածնի 2 ատոմի և կազմում ջրի մոլեկուլ, սակայն թթվածնի 2 ատոմը ջրածնի 1 ատոմին չի կարող միանալ։ Բղնձի ատոմը միանում է թթվածնի 1 ատոմի, սակայն չի միանում հելիումի ատոմի և այլն։ Այն նյութը, որը բաղկացած է միատեսակ մոլեկուլներից, որոնք իրենց հերթին կազմած է տարբեր տեսակի առնվազն 2 ատոմից, կոչվում են բարդ նյութեր։ Առաջինը գիտենք, որ դրանք շատ փոքր են։ Երկրորդ, մենք գիտենք, որ ատոմներն ու մոլեկուլները անթան
հասային շարժման մեջ են գտնվում, եւ երրորդ, նրանք փոխազդում են իրար հետ։ Մոլեկուլի գաղափարը եւ անվանումը առաջինն օգտագործել է ֆրանսացի փիլիսոփա Պիեր Գասենդի։ Մոլեկուլների շարժումը։ Ծաղիկների բույրը մենք հեռվից զգում ենք։ Ջրի մեջ կցած շաքարը լուծվում է եւ ամբողջ ջուրը քաղցրանում։ Ձկները ջրում շնչում են կլաներով ջրի մեջ լուծված թթվածինը։ Այսինքն տարբեր նյութեր կարող են խառնվել իրար հետ։ Ծաղիկների բույրը օդի հետ, շաքարը ջրի հետ, օդը ջրի հետ եւ այլն։ Երկու նյութերի իրար խառնվելու երևույթը կոչվում է դիֆուզիա։ Այժմ, երբ մենք գիտենք, թե ինչից են կազմված նյութերը, կարող ենք վստահ ասել, որ դիֆուզիան տեղի է ունենում այն պատճառով, որ տարբեր նյութերի մոլեկուլները տեղաշարժվելով խառնվում են իրար հետ։ Այսինքն մոլեկուլներն անընդհատ շարժվում են։ Ինչպես տեսակ մեր օրինակներից, դիֆուզիան կարող է լինել և հեղուկ, և պինդ և գազային նյութերի միջև։ Երկու պինդ նյութերի միջև կարող է տեղի ունենալ դիֆուզիա, սակայն շատ դանդաղ։ Պապարը և ոսկյա շատ հարդ նիստերով երկու չորսուներ դրել են իրար վրա և ամուր սեղմել։ 5 տարվա ընթացքում նրանք մի քանի միլիմետր դիֆուզվել են իրար մեջ։ Սենյակի մի ծայրում բացված օծանելիքի հոտը շատ արագ հասնում է սենյակի մյուս ծայրը, բայց շաքարը համեմատաբար դանդաղ է լուծում ջրի մեջ։ Երկու պինդ մարմինների դիֆուզիան, ինչպես տեսակ, շատ ավելի դանդաղ է տեղի ունենում։ Կարելի է իզրակացնել, որ գազի մոլեկուլներն ավելի արագ են տեղաշարժվում, քան հեղուկի մոլեկուլները, եւ պինդ մարմինների մոլեկուլները անհամեմատ ավելի դանդաղ են տեղաշարժվում, քան հեղուկ։ Մյուս կողմից, նույն շաքարի կտորը տաք ջրում անհամեմատ ավելի արագ են լուծում, քան սառ ջրում։ Նշանակում է, տաք ջրի մոլեկուլներն ավելի արագ են շարժվում, քան սառ ջրի մոլեկուլները։ Մոլեկուլների շարժման արագությունը կախված է նյութի ջերմաստիճանից։ Այդ պատճառով է մոլեկուլների քաոսային շարժումը հաճախ անվանում են նաև ջերմային շարժում։ Կա եւս մի երևույթ, որն ապացուցում է, որ մոլեկուլներն անկանոն շարժվում են։ Այդ երևույթն առաջին անգամ նկատել է բուսաբան Բրոունը։ Նա նկատել է, որ գետնամուշկի սերմերը, որոնք երևում են 500 անգամ հոշորացնող մանրադիտակով, ջրի մեջ կատարում են անընդհատ քաոսային շարժում, որը չի դադարում գիշեր ու զոր։ Բրոունն այդ երևույթը չկարողացավ բացատրել։ Քաոսային շարժումը հեղուկում կամ գազում կոչվում է բրոունյան շարժում։ Հարց է ծագում. եթե մոլեկուլներն անընդհատ շարժվում են, ինչպես է, որ նրանք իրարից չեն հեռանում պինդ և հեղուկ նյութերում։ Նշանակում է, նրանց մի ուժ խանգարում է դա անել։ Իրոք, հեղուկների և պինդ մարմինների գոյությունն արդեն ապացուցում է, որ մոլեկուլներն իրար ձգում են։ Մյուս կողմից, հեղուկները և պինդ մարմինները շատ դժվար է սեղմել։ Նշանակում է, մոլեկուլներն իրար նաև վանում են։ Մենք գիտենք, որ նյութ թթերը կարող են գտնվել պինդ, հեղուկ և գազային վիճակներում։ Պինդ նյութը պահպանում է իր ծավալը և ձևը։ Հեղուկը պահպանում է ծավալը, բայց ձևը հեշտությամբ փոխում է։ Իսկ գազերը չունեն ոչ ձև, ոչ ծավալ։ Այժմ տեսնենք, թե ինչ մոլեկուլային կառուցվածք ունեն պինդ, հեղուկ և գազային նյութերը, որի շնորհիվ նրանք այդքան տարբեր հատկություններ են դրսևորում։ Գազ։ Մեր փորձից մենք գիտենք, որ գազերը հեշտությամբ սեղմում են։ Օրինակ, բալոնում լցված օդը մխոցով կարելի է հեշտությամբ որոշ չափով սեղմել։ Եթե նայենք նյութերի խտությունների առուսակին, ապա կտեսնենք, որ գազերի խտությունները նորմալ պայմաններում հազարավոր անգամներ փոքր են պինդ և հեղուկ նյութերի խտություններից։ Ընդ որում պինդ և հեղուկ նյութերի խտությունների միջև տարբերությունը փոքր է։ Պինդ նյութեր։ Փորձերը ցույց են տալիս, որ պինդ մարմիններում աննշան չափով սեղմելու համար մեծ ուժեր են պետք։ Այսինքն մոլեկուլները թույլ չեն տալիս, որ նրանց մոտեցնեն իրար։ Իրար վանում են։ Եթե հիշենք, որ վանողության ուժերն առաջանում էին այն ժամանակ, երբ մոլեկուլների հեռավորությունը դառնում էր փոքր մոլեկուլի տրամագծից, ապա պարզ կդառնա, որ մոլեկուլները պինդ մարմնում գտնվում են իրար շատ մոտ։ Այսինքն շատ խիտ են դասավորված։ Պինդ նյութերում մոլեկուլները դասավորված են իրար շատ մոտ և դասավորված են կանոնավոր կերպով։ Հեղուկներ։ Նույն նյութը և հեղուկ և պինդ վիճակներում ունենում է իրարից քիչ տարբերվող խտություններ։ Օրինակ, ջրի խտությունը 1000 կիլոգրամ մետր խորանարդ է, իսկ սառույցինը 900 կիլոգրամ մետր խորանարդ։ Նշանակում է, հեղուկներում նույնպես մոլեկուլները դասավորված են խիտ։
Սակայն, ի տարբերություն բին նյութերի, նրանք չունեն ձև և դասավորված են անկանոն։ Կատարել են փորձեր դիֆուզիայի վերաբերյալ, որպեսի ցույց տան։ Առաջին, մոլեկուլները անթաց շարժվում են և տարբեր նյութերի մոլեկուլները տեղաշարժվելով կարող են խառնվել իրար հետ։ Երկրորդ, մոլեկուլների շարժման արագությունը կախված է նյութի ջերմաստիճանից։ Տաք ջրի մոլեկուլներն ավելի արագ են շարժվում, քան սառը ջրինը։ Երրորդ, բին մարմնի մոլեկուլներն ավելի դանդաղ են շարժվում, քան հեղուկի մոլեկուլները, և ավելի դժվար են խառնվում։ Իսկ հիմա դիտենք կատարած փորձի տեսանյութը։ Դիֆուզիայի փորձ, Էդգար Միքայլյան, Քվանտ Վարժարան, 5-րդ դասարան։Վերցրեցի երկու տարա, որոնցից մեկում լցրեցի սառը, իսկ մյուսում տաք ջուր։ Երկու տարաներում միաժամանակ ավելացրեցի կալիումի պերմանգանատի բյուրեղներ։ Տաք ջրում կալիումի պերմանգանատը մի քանի վայրկյանի ընթացքում ամբողջությամբ տարածվեց, երբ ձեռք բերեց համեմատաբար բաց գույն, իսկ սառը ջրում տարածվեց ավելի քիչ, և լուծույթի կենտրոնում գույնն ավելի մուգ է, քան եզրի գույնը։ Նշանակում է, որ տաք ջրի մոլեկուլներն ավելի արագ են շարժվում, և դիֆուզիան տաք ջրում ավելի արագ է ընթանում։ Կատարեցի նաև հետևյալ փորձը։ Սառույցին ավելացրեցի կալիումի պերմանգանատի բյուրեղներ։ Մի քանի օր հետո նկատեցի, որ գրեթե դիֆուզիա տեղի չի ունեցել։ Հետևաբար համոզվեցի, որ պին նյութերում դիֆուզիան շատ դանդաղ է տեղի ունենում։ Այսպիսով իմացանք, որ բոլոր նյութերը կազմված են փոքրագույն մասնիկներից, մոլեկուլներից և ատոմներից, որոնք անընդհատ գտնվում են քաոսային շարժման մեջ և փոխազդում են միմյանց հետ։ Շնորհակալություն ուշադրության համար։